Քննարկում ենք հարցահամար 33-ը հյուսիս հարավ ճանապարհային միջանցքի ներդրումային ծրագիր ծրագիր 4-ի շրջանակներում Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի վարչական սահմաններում գտնվող որոշ տարածքների նկատմամբ հանրության գերակշռ ճանաչելու մասին հարց զեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոյան, համեցեք պարոն Սանոյան։ Շնորհակալություն, Մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, զեկուցվող հարցով առաջարկում ենք հյուսիս հարավ ճանապարհային միջանցքի տրանս 4-ի Սիսիան-Քաջարան հատվածի ճանապարհի կառուցման հարող գոտում գտնվող հողամասերի օտարման գործընթացը սկսել և ճանաչել հանրության գերակշռ, այսպիսով հնարություն տալով, որ հետագայում, երբ որ արդեն շինարարը կընտրենք և շինարական աշխատանքները կսկսվեն, մենք այս գործընթացը ավարտած կլինենք։ Ընդհանուր առմամբ 570 միավոր հողակտորներ են, որոնք արդեն հստակեցված են, կա սահմանները, թե ինչ պետք է օտարենք։ Դրանք Սիսիան, Աղիտու, Գեղի, Գետաթաղ, Դարպաս, Լեռնաձոր, Լոր, Իշխանասար, Նորավան, Շենաթաղ, Որոտան, Վաղատին, Ույց, Նորաստղաբերդ բնակավայրերի հատվածներում են, այս 60 կիլոմետրի հատվածում։ Ուզում եմ հիշեցնել, որ Սիսիանից Քաջարան հատվածը հյուսիս-հարավի 60 կիլոմետր է, որը իր մեջ ընդգրկում է 4-7 կիլոմետր կամուրջներ, իսկ կամուրջները թվով 27-ն են, 12-6 կիլոմետր թունելներ են, 9 թունելներ են, որոնցից միայն մեկի երկարությունը 8-6 կիլոմետր է։ Այս շինարարության հետ կապված, մրցութային գործընթացի հետ կապված հուլիսի 1-ին բացումը տեղի կունենա, մենք առաջի փուլով հայտերը կգնահատենք, տեսնենք քանի ընկերություն է դիմել, որից հետո մյուս գործընթացը կլինի, իրենց մեջից ընտրված արդեն ընկերությունները ֆինանսական առաջարկները կներկայացնեն։ Մեր նպատակը հետևյալն է, մինչև այդ գործընթացը կլինի, մենք շինարարը կընտրենք, նաև այս պրոցեսը անենք զուգահեռ, որպեսզի խոչընդոտ չլինի, կարողանան իրականացնել։ Նաև առիթից օգտվելով նշեմ, որ կառավարության նախորդներից մեկում մենք արդեն Քաջարանի թունելի և Քաջարանից դեպի Ագարակ 32 կիլոմետր հատվածի օտարման գործընթացը, գերակշռ ճանաչելու գործընթացը նորից կառավարության որոշմամբ ընդունել ենք, ուղղակի չենք զեկուցել, որոշ ժամանակ առաջ հունիսինի կառավարության նիստով ենք դարել։ Այսինքն և Սիսիան-Քաջարան հատվածի այս պրոցեսն ենք ավարտում, գերակշռի, որ անցնենք բուն աշխատանքի և Քաջարան թունելից դեպի Ագարակ հատված։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, խոսքը այս որոշմամբ ընստայության հյուսիս-հարավի Սիսիան-Քաջարան հատվածի շինարարության համար անհրաժեշտ շինհրապարակի ազատումն է, որովհետև այդ ճանապարհը անցնում է այնպիսի տեղերով, որտեղ մասնավոր հողակտորներ կան և մենք հիմա գերակշռ ենք ճանաչում, որպեսզի քաղաքացիներից գնենք այդ հողակտորները և տրամադրենք հյուսիս-հարավի կառուցման համար։ Այստեղ պետք է արձանագրել, որ մենք մրցույթ հայտարարել ենք մարտին, չէ՞, եթե չեմ սխալվում, թե ապրիլին, բայց մենք մի անգամ, թե երկու անգամ, ժամկետը երկարացրել ենք, որովհետև ըստ ընթացակարգերով սահմանված ձևով, որովհետև որոշակի հետաքրքրություն կար ընկերությունների նկատմամբ, և մենք այդպիսի ընթացակարգեր ունենք, որպեսզի բոլոր հետաքրքրված ընկերություններին հնարավորություն տանք, որ մրցույթին մասնակցել, ինչում մենք շահագրգռված ենք, որովհետև ինչքան շատ մասնակից լինի, այնքան մենք ավելի մեծ հնարավորություն կունենանք ընտրելու, և հիմա ժամկետը սպառվեց, վաղը բացում ենք և տեսնենք, թե ինչ ընկերություններ են ցանկացել մասնակցել և ինչպիսի գնային առաջարկներով և մրցույթի արդյունքները երբ կամփոփվեն։ Մենք հիմա գնայինը չենք տեսնի, ուղղակի առաջի փուլում կտեսնենք ընկերությունների հայտերը և կհամեմատենք արդյոք մեր դրված չափանիշներին ընկերությունները բավարարում են, բոլոր են ընկերությունները, ովքեր որ կբավարարեն, արդեն իրենց մենք կտանք այդ մնացած անհրաժեշտ փաստաթղթերը, որպեսզի իրենք դրանց հիման վրա վերլուծություն անեն և գնա առաջարկան։ Մեր նպատակն է միջև տարեվերջ ունենալ շինարար, գիտեք, որ գործընթացը նաև բանկերի հետ է կապված, համատեղ աշխատում ենք մի քիչ երկար պրոցեսը, բայց նպատակը միջև տարեվերջ կամ 23-ի սկիզբ ունենալ շինարար, որից հետո արդեն 23 թվականը փաստացի դառնա շինարարության համար մեկնարկի տարի։ Շատ լավ, հարցեր, դիտարկումներ չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության հարց, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք, որոշումն ընդունված է։